ինչ թազա ժողովրդին խափելու բան է առաջ բերում։ Ժողովրդն էլ կասեն, հա, բա ոնց, այս այեկան թուրքերը Սյունիքը կորցրեն։ Մեղրի այդ միջանցքը, հենց այդ խոսքը, այդ բառը, ասվելա, խոսացվելա, գրվելա, առևտուրը արվել հենց Քոչարյանի կողմից Ալիևի հոր հետ, ասինքն Ալիև սինյորի հետ։ Այդ փաստաթղթերը կա, որ օպցիա է եղել, որ Քոչարյանը ուզեցել է առաջար հենց Իրանից առաջեր կը մեղրին տանք Արցախը անցնի Հայաստանը, կամ ուրիշ բան, կարգավիճակ որպես բան էլի, անկախ, մոռացել եք այդ ժամանակները, թե դուք չեք, դե տեղյակ չեք այդ ինֆորմացիայից։ Բայց մարդը, որ ուզեցել է մեղրին տա Արցախի կարգավիճակի դիմաց, հիմա եկել է ասում է, բան արեք, մենք այս Արցախը կորցնում ենք, այս Գնել Սարգսյանը լավ բան գրել, լավ է բաներ գրել, մի հատ այդ ինտերվյուն լսել էր ու մի հատ համառոտ ասաց, գրել էր, որ Քոչարյանը ասես բան ասում, ասում է, մենք Արցախը կորցնելու ենք, ինձ ընտրեք, որ Արցախը չկորցնեք, Արցախը Հայաստան չէ եւ վերջ։ Այսինքն ինչ, դու Արցախը միշտ չես համարել Հայաստան, չես էլ ուզում Հայաստան լինի, դու Արցախը քո համար մի հատ այդ Պապու Դուքյանն ես ուզում սարկես, մի հատ էլ եկի ասում ես Արցախը կկորցնենք։ Ինչ քեզ ա վերաբերվում քո առումով, մենք Արցախը շուտ բանից ենք կորցրել։ Փաշինյանը, որ ասում է Շուշին դժգույն է, Արցախի տեղերը դժգույն, ասում են այդ ինչ ասում Շուշին սենց է, դուք այդ խրամատները տեսակ ես որ տեղադրել է, այդ դժգույն խրամատ չէր, այդ քաղաքները դուք տեսել եք մի հատ ընդեղ ինչ ա կատարվում, բացի այդ դղյակներից, որ դրանք սարքել էին, ընդեղ բան կար մի հատ կարգի, հլը մի հատ ժուռնալիստների հետ մի հատ խոսացեք, ում հետ խոսում ես, ասում ես գնում էի Արցախ, ուզում էի լուսաբանել ինչ-որ բան, ասում էին հանգարց վատ բան չասես, ղեկավարությունը թույլ չէր տալի վատ բան լուսաբանես, չէր կարելի, հասկանում եք ինչա կատարում, մոռացել եք 11 տվին գրում են, ստորագրում են օրենսդիրը, օրենք են ստորագրում, որ Սյունիքը կամ ասենք այս Տավուշ SS բան հարակիցը Ադրբեջանի, սաղով ստորագրում են ախպերովի ՀՀԿ, ՄՀԿ են դաշնակ մաշնակ, հիմա եկել են ասում են թուրքը եկել է Սյունիքը կայնել է, բայց ինչ պետք է աներ ձեր ստորագրածով, էդի թուրքի հողն է, դուք եք այդպես ստորագրել, Նիկոլը գոնե կռիվա տվե դրա համար, Նիկոլը գոնե այն մարդն էր, ճիշտ է սխալ, էդի հիմա հարցը դառնում չէ, այն մարդն էր, որ եկավ ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ, դուք միշտ ասել եք Արցախը Հայաստան չի, մի հատ էլ ասել եք կարմիր գիծ է, չի կարելի անցնել, ժորժ ջան, մենք դա մոռացել ենք, չենք մոռացել, մենք հայ ենք, մենք հավ չենք, մենք չենք մոռացել դա, դա հանցագործություն է մոռանալը, հիմա էլ այդ մարդիկ, ովքեր Արցախը ծախել են, ծախել են, է, հասկանում եք, բայց ծախելը ոնց արում, ժորժ ջան, ծախելը տենց է, որ 5 միլիարդ ու ես քեզ Արցախ, այդպես չի լինում, ծախելը սենց է լինում, չես պատրաստվում, չու խրամատ չես փորում, հին ես պահում, վատ ես պահում, բոլոր դրսի ացաներում ասում ես մեր ապահովության համար այդ հողերը մերը չի, բան մի արեք, տենց են ծախում, բայց ոնց առնում, բանակցում ես 7 տարած հետ տալու համար, այդ մեզ ընդեղ կազան, որ ստորագրես, Իլհամ Ալիևը չի գալի ստորագրելու պրավալայթում, բայց որ գար ստորագրել էր, այդ տարածները 5+2 հետ դա իր, հիմա էլ կայն ասում այն պլաները, որ ես, բայց բանը ժողովուրդ ջան, մի հատ աղ էսի, այնպես մի հատ ցավալի է, գիտեք ինչ կա ժողովուրդ ջան, երբ ինչ-որ հայ մարդ, որ իրան հայ է համարում, ձեզ ասում է, ես վարչապետ դառնամ, սենց-սենց բաներ կանեմ Հայաստանի համար, իմացեք դա սուտացան մի հատ տգետ, մի հատ խապեպա մարդը, եթե ինք այդ նույն բաները, որ կարա անի Հայաստանի համար կամ ուզում է, կարա հիմա էլ անի, բայց գոնե եթե չկարանա անի, կարա ասի ինչ անեն ղեկավարությունը, չէ, Վանեցյանի նման, ասում էր, ես որ լինեմ վարչապետ, երեկոնում կբերեմ, կամ մի կար ժամանակում կբերեմ բոլոր գերիները, բայց ձևը ասա, ձևը ասա այս սուտասան, ինչի ձևը չես ասում, որ Փաշինյանը չբերի, դո դու ձևը չգիտես մեկ, երկրորդն էլ քեզ որ բերին դրին վարչապետ, քեզ որ բերին չստերս պտի տանեն, բայց ավել լավա քեզ տանեն չստերս բերեն, ավելի օգտակար կլինեն նրան,
Քոչյանը նույն բանն ասում, այ մարդ, դա քրքիր է, ու տեսանք մեն Անի Զախարյան, Մգեր, ու տեսանք ասում այս վարչապետն եմ Շուշին ու Հադրութը բերելու եմ։ Արա մի բան արեք, ստիզ բաներ խոսացեք։ Շուշին ու Հադրութը հետ է գալու ուզած չուզած։ Մենք ոչ մի բան չանենք, ոչ մի բան։ Դրսի ուժերը, որոնք իրար այդ պայքարի մեջ են, այդ Հադրութ ու Շուշին բերելու են Հայաստան։ Արցախ։ Հասկանում եք դուք դա, Ժորժ ջան, ես դա մի քանի անգամ ասել եմ։ Թուրքը Շուշին եւ Հադրութը չի կարալու պահի։ Նայն Ադրբեջանի ժամանակ էլ այդ տարածները չի եղել Ադրբեջանի տարածքում։ Եղելա որպես, ասենք, այդ ընդհանուր տարածքում, բայց եղելա ավտոնոմնայա ռեսպուբլիկա, ունեցել են իրենց ղեկավարություն, ունեցել են ինքնավարություն, հայերով մեծամասնությամբ, հասկանում եք։ Եմ որ ասում եմ, հարսի բարիկներով եկեք փեսում լավություն են անում, ասում են Շուշին հետ կբերենք։ Պետքի բերեք, դա Մոզամբիկի պրեզիդենտն էլ կասի դա հետա գալու։ Դա ես գիտեմ, որ հետա գալու։ Դուք Թալանից խոսացեք, արա Թալանը երբեք հետ տալու։ Տեսանք այդ ցույցի ժամանակ, նայում ես այնտեղ կանգնած են ջուրը, բերանները առած կանել են, ասում են ինչի է կծստեք, այդ դեկները չեն ուզում ցույց տան։ Կամ ասենք դե ասում ես հայրենիքիս համար եմ ստեղ, կամ դե ասում կոլեկտիվում ենք, եկես գիտեի չի ինչով եկ։ Այդ մարդկան զորով, մորով, փողով, մողով որ հավաքում բերում եք, դե կանգնացնում եք։ Նորմալ հայ մարդը ու մեծամասնությունն է, հայերի մեծամասնությունը նորմալ է, Միշլենիա ունի, կարմա։ Էդի նայում ասում է Թալանչիները էլի հետ են ուզում գան։ Նույն ստիլով, փողով, բանով էլի մարդկանց բերել ծրել են դες, բանով որ չգաս գործից կհանեմ ձեզ։ Մենք շատ լավ հիշում ենք այդ տարիները, որ դու կտես բաներ շատ հանգիստանում ենք։ Մենք հայ ենք, մենք հավ չենք։ Ժորժ ջան, լավ հիշեք։ Եմ որ ասում եմ կրկնեք իմ ետևից։ Մենք հավ չենք, մենք հայ ենք, մենք հասկանում ենք, թե այդ աղվեսները եւ այդ շակալները ինչ են ուզում անել։ Մենք ո՞ չենք մոռացել, այ մարդ, 3 տարի չի անց այդ հավիժից։ Մենք ո՞ հավ չենք մոռանակ ինչ վիճակում էր երկիրը։ Այն էշը, որ հորը տեկել էր, որ հորը կապել էր, այդ ավտոյով բերել էր այդ էշը, որ եկել էր ասում էր Փաշինյանին ուզում եմ հետ տանեմ, չգիտեմ ինչ։ Այ էշ։ Հելը եսին որտեից եկի խապմես, ասում ես էսինչ էսի գյուղից եմ։ Ախր սա գիտեն, դու չես հասկանում, որ տենալու են տիպը տենան ու գիտեն, որ դու դաշնակ ես մեկ։ Գիտեմ, որ անասուն ես երկու, այդ խեղճ էշին էլ կծա հետդ քաշես բերը տե, ասել ես որ ինչ։ Դու մոռացել ենք, Ժորժ ջան, եթե սենց մեկ ասենք ղեկավարության դիմաց սենց բան աներ, էշո բերեր, ասել ուզում եմ Սերժին կամ Քոչյանին տանեմ, ինչ օրը կգցեին։ Մենք ու չենք մոռացել, մենք որ հավ չենք, լավ հասկանում ենք ինչա կատարվում։ Բայց չէ, Նիկոլնա, չէ, Նիկոլը լավ մարդ է։ Նիկոլի ժամանակ չեն ծեծում, Նիկոլի ժամանակ չեն խոշտանգում, պրիվետ Նիկոլես ասում քեզ չեն սպանում ախրանիկները, բա, դա մենք ու բան չենք, որ մոռանանք թե անցած ժամանակներում ոնց էր։ Ու ամենակարևորը է սաղից ամենակարևորը, մենք չենք մոռանում, դա հանցագործություն կլինի, որ մեզ, մեր երկիրը եւ մեզ թալանել են։ Թալանը մեծամասնությամբ միջև օրս Հայաստանում է։ Թալանը ունի հասցե, Թալանը ունի հասցեատեր, դե հասցեատերներին գիտենք, բայց հասցե ունի։ Թալանում կան աշխատողներ, Թալանում կան դիրեկտորներ, որոնք ծառայում են միջ օրս այդ թալանջիներին։ Մենք դա ու չենք մոռացել։ Մենք հո հավ չենք, որ մոռանանք։ Մենք հայ են, հայ ենք։ Մեզ հայ են ասում։ Թեկուզ քիչ լինենք։ Նրանք ովքեր մոռանում են, ես ես հստակ եմ ասում, ընդհանրապես պատմությունը մոռացողը եւ կարճ պատմությունը 2-3-4 տարվա մոռացող, նրանք իրավունք չունեն ընդհանրապես ապրելու, բնության օրենքն է։ Պատմության այդ հիշողությունը, մարդու պատմությունը միակ զուտ միակ պատճառը, կարևորագույն պատճառը այն է, որ սխալները, որ մենք գործել ենք, կամ մեր գլխի եկածները, որ մենք չմոռանանք, որ նորից բանը չկրկնի նույնը։